վարչապետ, նույն դպրոցն է օդումարին, ինչպես են կարգավորվում, ինչ ավսերի ծրագրի արժեքը 700 միլիոնի սահմաններում է, որից 50 միլիոնը գույքի համար կրկին նախատեսված է կրթության բյուջեով, մնացածը շինի աշխատանքների համար, կրկին ավարտը նախատեսված է մինչև այս տարվա վերջ, մեկնարկել է 20 թվականի վերջին, կարելի ասել 21 թվականի շինի աշխատանքների իրականացում, նույն կոնցեպտը ունի, նույն հատակագծային լուծումներով. Ենթադրում եմ անկախությունից հետո այս մասշտաբի առաջին տարբեր ծրագրեր ունենք, կանաստը տնտեսական ակտիվացման ծրագրեր, լեզու սովորելու, չգիտեմ ինչ, մեդիա գրագիտություն, այսինքն պետք է համայնքային կենտրոններ դարձնեն, որ լիարժեք ապրեն, նախակրթարանի հատված կարա ունի, ունենք նախատեսված, այո, այստեղ նախատեսված, շատ լավ, նկատի ունեմ դպրոցը ինքնն է չէ, որը դասը ավարտեցի, ծնները փակեցի, ես 22-ից 13-ի աշխատանքներ եմ ստացել։ Մենք կարենք վերը ուզում ենք մատաղանեք ձեր համար։ Ժողովրդյան կգնամ հետո էլ։ Չէ, հետո ոչ մենք պարոն Պաշինյան։ Ցավը ցավ տանեմ, խնդրել են դերձի կանցից ազիվ վերցնել։ Ասում եմ մեր դպրոցը կարծում եք, չգիտեմ, դերձի համար խորին շնորհակալություն ենք քանից ձեզանից։ Ես շատ շնորհակալ եք Պաշինյան։ Մի հատ խնդրանք ունենք ձեզանից, մեր գյուղի գազի հարցը, եթե կարանաս դու ձեր։ Դե արդեն լուծել են։ Տարածքը քիչ է, մենք ինքն ենք։ Համայնքի ղեկավարը ասելա, որ հերթով նախարարի հետ էլ խոսել ենք, կլուծենք, հերթով կլուծենք։ Հերթով կլուծենք։ Մենք էլ մնում անենց անենք, որ այս դպրոցի մասշտաբներին համապատասխան բնակչությունը։ Հիմա այս դպրոցը կառուցում ենք այն հույսով, որ բնակչությունը շատ տանա։ Պետությունը շենքեր սարքի, ժողովուրդը ապրեն, բնակչությունը չի ա չէ պայտել, հիմա բա դպրոցը որտեղ է հիմա։ Ասիկա մասնավոր տան։ Հա, մասնավոր տան։ Չէ, դե այս դպրոցը պետք է ոնց որ գյուղի տենց վերածննդի զարգացման տենց շատ մեծ խթան հանդիսանա, էլի, որ համերեխեք է կրթություն ստանան, համել դասերից դուրս երիտասարդությունը այնտեղ սպորտով զբաղվի, զբաղմունքա նստեն խաղան մեծերը մի բանը կերն էլի կան են արդեն հա որ սարքի չէ՞ որ եթե միշտ ինչա դպրոցը դասերը բրծում է փակում են ասում են վсё բայց այս հասկական շենքը պետք է բոլորի ծառայի ես էլ համոզված եմ որ դուք էլ խնամքով կվերաբերվեք որ դպրոցի տնօրինությունը չասի վայ եկան էս արին են արի քանի երեխա 4-ը հա 4-ը հիմիկվա ջահելներն է պետք ես էլ 4 ունեմ պետք է գոնե 4-ը ունենա 5-ը 4-ը 5-ը եղավ շնորհակալ եմ շնորհակալ եմ պայմանավորվում ենք, որ դպրոցը մենակ դպրոց չի, պետք է համայնքային կյանքի կենտրոն դառնա։ Հա, բայց պես մտերնից կա, եկա բանը դին բդի։